ձեզ սարովա թեմանը, իմ հյուրը այսօր ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուշուդյանն է, բարև ձեզ, պարոն Խուշուդյան։ Պարոն Խուշուդյան, շուրջ մեկ ամիս բավական ակտիվ բանակցային գործընթաց էր տեղի ունենում հայ-ադրբեջանական, այսպես ասած, հարաբերություններում ու դրանից հետո տեղ ունեցավ, կարելի ասել, ռազմական ինչ-որ լարվածություն, մասնավորապես Երասխում, նաև Արցախում էր անհանգիստ։ Ինչ է անում Ադրբեջանը։ Ադրբեջանը փորձում է հետևի շանտաժներով արևմուտքի հանդեպ ցույց տալ, որ ինքը իբր տեղ ունի գնալու, հնարավորություն ունի գնա դեպի Ռուսաստան։ Բայց ինքը այնքան զգուշ է անում այդ ամեն ինչը, որպեսզի հանգարց արևմուտքում չմտածեն, որ նա փորձի անում այլև կամուրջներ արևմուտքի հետ։ Դրա համար այսպես փոքրիկ քայլերով, հա, օրինակ, չգիտեմ, Միացյալ Նահանգներ անդնելով տեխնիկական խնդիրներ կան, Ռուսաստանում Պուտինի հետ ծնծենի տված ասել, որ մենք Ռուսաստանի հետ որոշել ենք Զանգեզուրի միջանցքային Նիկոլ Փաշինյանը զարմացած ասում է առաջին անգամ լսում, որ Ռուսաստանն էլ կա այդ միջանցքի հարցում, հա, այդ շահագրգիռ կոնվորտից։ Կամ ասենք Երասխում գրակում ամերիկյան ներդրումներով ուրեմն գործանի վրա, կամ Ռուսաստանի հետ միասին նոր սպեց օպերացիային անցկացնում իր դրոշը տեղադրելու հենց Հակարի կամուրջի հայկական ուրեմն հատվածում, հայկական ասպետության հայկական տարածքի վրա, և արժանանում է դիմադրության հայ սահմանապահների շատ ողջունելի, նաև Ռուսաստանում աղմուկ բարձրացրեցին, թե ռուս խաղապաների վրա են կրակել, այո, շատ լավ են արել, եթե ռուս խաղապաները խախտում են բոլոր պայմանավորվածությունները, խախտում են Հայաստանի սահմանը և այլն, ադրբեջանական դրոշ տեղադրելու համար, ուրեմն պետք է արժանանան անպատասխան արձագանքի։ Հիմա նաև Լաչինի միջանցքի այս կատարյալ շրջափակումը, հա, եթե միջև այդ կարմիր խաչով դեռ ինչ-որ բաներ հնարավոր են նույն տեղափոխել, հիմա դա այլ արգել է, դա էլ է դեմարշ արևմուտքի դեմ, որտեղ արևմուտքը իրեն ասում բացի, ես դատավճիր ունեմ նույնիսկ բացելու մասին, միջազգային դատարան որոշում է կայացրել, դու բռնում ես, լրիվ փակում ես, այսինքն դա դեմարշ արևմուտքի հանդեպ չէ, նաև արժե զրկելու արևմտյան միջնորդությունները, ներգրավում ընդհանրապես պրոցեսում, հասկանեք, բայց էլ եմ ասում, այդպես անմիջականորեն չի անում այդ հակա դրվելը։ Տեսեք, մինչև այդ Մակրոնին ասում էր, իսկ Մակրոնի ներկայությամբ չեմ հանդիպի, բայց գնաց հանդիպեց, հա։ Այսինքն, այսպես ի դժգոհությունը մի կողմից ցույց է տալիս արևմուտքի, բայց վախենում են նստել ռուսական նավ, ասում է, կա այնտեղ ռուսական նավ, կա կգնամ կնստեմ, բայց վախենում են նստի, որտեղ գիտի ուր է գնալու այդ ռուսական նավը, ինքը չի ուզում Պուտինի հետ միասին կորցնել իշխանությունը, որտեղ իր համար ամենաթանկագին բանը նույնիսկ տարածքները չեն, իշխանությունն է, և այդ անթատրտ տրետորաբանությունը, Հայաստան դեմ ագրեսիվ ռետորաբանությունը, քաղաքականությունը հարձակումներին չի համար են ուտված, ինքը ուզում է շարունակել ինչ-որ այդ ուռահայնասիրական, ազգայնական այդ նարատիվները զարգացնելով Ադրբեջանում, բնակությամբ այդ նվաստ զգացմունքների վրա խաղալով իր ռեյտինգը բարձր պահել, որ հանգարց դժգոհություն չլինի իր մնացած հակամարտկային քաղաքականությունը, որ ինքը վարում է այդտեղ Ադրբեջանի ժողովրդի դեմ, ի՞նչ ասած ազգային մյուս փոխհամասությունների դեմ, հա։ Այնպես որ ես կարծում եմ ինքը շատ ցես զգուշավոր, բայց բավականին վտանգավոր խաղի մեջ է մտել, որը որ իրեն ոչ մի բան չի խոստանում, բայց մյուս կողմից մեր համար էլ է ռիսկային, որտեղ մեզ հաշվով իհարկե լավ կլինի, որ տեկուզ մի 2-3 տարի հետո ինքը այսպիսի ոչ հետևողական և անհերատես քաղաքականության հետևանքով կորցնի իշխանությունը, բայց մյուս կողմից այդ միջև այդ ինքը մեզ վնասներ չտա մեր հայ բնակությանը, որտեղ նախ և առաջ հատկապես Արցախի բնակության անվտանգությունն է անվտանգված։ Ну, Հայաստանի սահմանների մասին այդքան մտահոգ չեմ, ինչքան Արցախի բնակության, որտեղ ամեն դեպքում եվրոպական դիտորդները իրենց դրակատարությունը ունեն, խաղում են, հա, և նաև այն պոտենցիալությունները, որ Ադրբեջանը դիմում է դրանց, այդ սաղ ֆիքսում է, ձևակերպվում է, և ի օգուտ իրեն չի աշխատելու, բայց ամեն դեպքում զսպիչ դերը կա եվրոպական դիտորդների, և ես չեմ տեսնում, ճիշտ ասած, Հայաստանի վրա լայնամասշտաբ հարձակման հիմքեր, բայց Արցախի բնակության հանդեպ, մանավանդ որ Ռուսաստանի դապոն ինքը վաղուց ունի և պայմանավորվածություններ ունեն, հա, ուղղակի պայմանավորվածությունը նա չի եղել, որ միանգամից հարձակվի բոլորին այդ ինքնիսկման ենթարկի, այլ սենց տալաշ, տալաշ, կտոր, կտոր, դիրք առ դիրք, հա, փառուխ առ փառուխ, ոնց որ ես ասում եմ, Արցախից վերցնի այդ խլի և նաև անտանելի պայմաններ ստեղծելով նաև ապահովի Արցախի բնակության արտագաղթը դեպի Հայաստան։ Բայց հիմա, եթե ինքը գնա նստի ռուսական նավ, կարող է ռուսները նույնիսկ ասեն, հա, կանաչ լուր վառեն, ինչ ուզում ես Արցախում արա, բայց էլ եմ ասում, այդտեղ էլ ինքը պետք է հազար անգամ չափի ձևի, ինքը պատրաստ է արևմուտքի դեմ նման դեմարշի գնալ, իսկ արևմուտքի դեմ ասել է, դու Արցախի բնակության հետ պետք է նստես, բանակցես, էլի չի, հիմա էլ չնշում է գործադրում, ինչը պարզվեց ռուսական աղբյուրներից, որոնք որ իրենց
վերապահել են Ալիևի օգնականների եւ խոսնակների դերը, արդեն չենք զարմանում, հա, ռուս չինովնիկները, փորձագետները, պաշտոնյաները, հա, նույնիսկ էլ չեմ խոսում նաեւ լրատվամիջոցների մասին, Ալիևի օգնականների ֆունկցիան են կատարում ու ասում են, որ Արևմուտքը Միացյալ Նահանգները կոնկրետ ճնշում են Ալիևին, որպեսզի միջազգային երրորդ երկրի տարածքում տեղի ունենան Արցախ-Ադրբեջան բանակցությունները, չէ՞, հայտնի դարձավ այս վերջերս։ Ինչ պետք է երրորդ երկրի տարածքում լինի, պարզա, պետք է միջազգային ներկայություն լինի այդ ֆորմատում, որտեղ որ Ալիևը չի կարողանա կոտրել, ուրեմն, Արցախի ներկայացնել ձերքերը, որպեսզի ապահովի զիջումներ եւ իր պատկերացած ինտեգրումը, հա, այլ պետք է ինքը ապահովի իրավունքներ եւ անվտանգություն, որը որ իրեն ասվել է, որ այդ է ֆրեյմվորքը շրջանակը բանակցային արցախցիների հետ կո դա է լինելու։ Եվ ինքը առաջի քայլը արեց այդ ուղությամբ, որպեսզի կարողանա նստի բանակցի այսպես կոչված համաներումը, հա, որից այդքան շատ նեղվել են, չգիտես ինչի, որոշ այլ փորձագետներ ու ճղում են իրանց, թե ամերիկան, չգիտեմ, խրախուսում է էթնիկ զտում ադրբեջանի կողմից, ես ինչ հեքիաթներ, այսինքն ամերիկացիները Ալիևին ասում են պետք է նստես արցախցիների հետ բանակցես, արցախ բանը Ալիևը ասում է ես չեմ կարող իրանց հետ նստեմ բանակցեմ, որտեղ իրանք ինքը օրենքներով լրիվ ռազմական հանցագործ են, իրանց պետք է բոլորին բռնեմ, ոչ թե բանակցեմ, ասում են դե որ ռազմական հանցագործ են օրենքներով, գնա ապահովի, ապահովի որ ոչ մի ռազմական հանցագործ չլինեն, ոնց ուզում ես ապահովին, գնա ասում են լավ, ուրեմն համաներում եմ հայտարարում։ Ոստի վայնասնա բարձանու թե ինչի հերիքի համաներում հայտած ամերիկացիները ողջունես, բա ի՞նչ պետք է անեն, բա ողջունեն ճանապարհը հարթվում այդ բանակցությունների համար։ Բան Խուշտյան, տեսեք, Ռուսաստանի վիճակը քաղաքական առումով այդքան էլ լավորի չեն իրենք, այդ դա հասկանում տեսնում է նաև Ալիևը, այդ դեպքում ինչ է ձգտում, արդյոք միայն իշխանությունը պահելու համար է ձգտում դեպի Ռուսաստան։ Ճարահատյալ, ինքը ուզում է խաղիկներ տարեմուտքի դեմ, բայց ու՞ն վրա հենվի, Իրանի վրա չի կարող, Թուրքիայի վրա հեն հատուկ հրավիրել Էրդոգանը, Էրդողանը ջանջիկեր ասեցին, բայց վերջում էլի Էրդողան հետ գալու ճանապարհին սկսեց գովալ Նիկոլ Փաշինյանին, որ խաղության պայմանագրի ճիշտ ճանապարհին են եւ այլն եւ այլն, իսկ հիպատոսության մասով էլ ասես դե եթե Ադրբեջանը ուզի կբացենք հիպատոսությունը, այսինքն չի բացում, չէ՞, այնը ասենք բացում ենք, այդ չի ուզում Ալիևը հիպատոսությունը շուշի, իհարկե պետք չի, շուշին հիպատոսությունը նշանակում է դեմարշ արևմուտքի դեմ, որտեղ շուշին արևմուտքը ընդամենը մի քան մի շաբաթ երկու շաբաթ առաջ թե մի ամիս առաջ շարժ նշել է, հայտարարեց որ լղիմ ասելով, Լեռնային Ղարաբաղ ասելով հաստատում են նախկին լղիմի տարածքն, նախին լղիմի տարածքի մեջ մտնում է Շուշին եւ Հադրութը եւ մնացած օկուպացված տարածքները Ադրբեջանի կողմից։ Այսինքն արևմուտք ասում է մեր կարծիքով սա է լղիմը, իսկ լղիմի կարգավիճակը, անուն բառը չեն տալի կարգավիճակ, բայց այդ իրավունքների եւ բանի անտանցի մասին որ խոսում են, դա ի՞նչ է, եթե ոչ կարգավիճակ, իրավունքները ձևակերպումը կլինի հենց կարգավիճակ, հա, ասում են դա պետք է որոշի Արցախի ներկայացուների հետ Ալիևը նստեն բանակցեն, որոշեն, միջև չորոշեն, միջև չբանակցեն, չհամաձայնեն, ոչ մի ստատուս կմոյի փոփոխություն իրանք չեն ընդունելու, ասում են հա հասկացանք, այս քո տարածքի մեջ մասա կազմում, քո տարածքային ամբողջականության մասա կազմում, չենք ասում բանակցում ես անկախանեն թե չէ, էլի բանակցում ես ընդհանեն իրավունքների եւ բանի մասին, բայց չի շնորհակալ որ բանակցում ես թե երբ են իրանք քեզ հանձնվելու որ բոլորին հաշոտ ես, չէ, այդպես բան չկա, հասկանու՞մ եք, դրա համար թե Էրդողանը թե ինքը Ալիևը նման բան եթե անեն Շուշիում, իրանք են դեմարշանում արևմուտքի դեմ, չէ՞, հիշում Շուշիում որ հրավիրել էր բոլոր դեսպաններին տարավ էքսկուրսիայի, ով չգնաց, եռանախագահները, նույնիսկ Ռուսաստանը չգնաց, որովհետև կարմիր գիծա դա այն ձևաչափը, որ արդեն համաձայնեցված է, իսկ Միսկի խմբում համաձայնեցված ձևաչափը ոչ մեկ չի չեղարկել, ինչքան էլ Ռուսաստանը հիմա փորձում է չեղարկի, ասի որ դեռ մեզ դուրս հանեցին Միսկի խմբից, մենք էլ Ադրբեջան, Հայաստան, Ռուսաստան երկրում բան ձևաչափը բոլոր հարցերը կլուծեն, չէ, այդպես բան չկա, Միսկի խմբը ոչ մեկ չի չեղարկել, Միսկի խմբում ձևավորված պայմանավորվածությունները միջև հիմա կա, եւ այդ հայտնի սկզբունքների մասին հիշացրել են մի անգամ արդեն կողմերին, թե Միացյալ Նահանգները, թե Ֆրանսիան, որ հարցը լուծվելու է հայտնի սկզբունքների հիմա վրա, իսկ հայտնի սկզբունքների մեջ մտնում է ինքնորոշման իրավունքը, իսկ դա նշանակում է, որ պետք է Ալիևը արցախցիների հետ ինչ որ մի ձևաչափի համաձայնության գա։ Բան Խուշտյան, տեսեք, նորից ակտիվացել ես իրենց բարերով ասած Զանգեզուրի միջանցքի հարց, այս անգամ Բաքվում հայտարարում են, որ այդ միջանցքը պետք է ստուգի ռուսական, անցնի ռուսական ծառայությունների վերահսկողության տակ, Հայաստանից բնդում են, որ այդ դեմարշի մեջ է մտնում։ Իհարկե, դա ասում, ինքը կամաց-կամաց տեսնում է, որ արևմուտքի առաջարկած պայմանները հայերին են ձեռք տալիս, իրեն ձեռք չեն տալիս, դրա համար է դեմարշներով, սենց ուղերձներով հասկանում է, որ ես ձեզանից դժգոհ եմ, քիչ ինձ սխմեք, փոխեք մի քիչ ձեր այդ մոտեցումները,
Նրանք էլ ասում են, չէ, հնարավոր չի։ Դրա համար սա ստիպված սկսում է խաղիկներ տալ Ռուսաստանի հետ եւ այլն, բացահայտ արդեն ասում է ՖՍԲ-ի բան, արդեն բացահայտ դժգոհությունը հայտնում եվրոպական դիտորդների ներկայությամբ, ընդ որում սինխրոնացված, ինքս այս կոմից բանը Մարիա Զախարովան այն կոմից։ Նա անքան ակնհայտ է, որ միասին են գործում այդ երկուսը, հա, որ արևմուտքը արդեն վաղուց այդ խաղը բացահայտել է, հասկացել է, ուղղակի ժամանակի հարց է, երբ են Ալիևի հարցերը լուծելու, ես միշտ ասել եմ, Ռուսաստանն առաջնահերթությունը։ Ռուսաստանի հարցերը լուծեն, Էրդողանի հարցերն էլ կլուծեն, ալի, հələ Էրդողանը հիմա լավ խելոքացել է, տեսեք, Մինսկ ընտրվելուց հետո, ելեն հրետորաբանությունը, այս Օսմանյան կայսրություն եւ այլն, այտենց բաները չկա, թուրքական միասնություն, կա պարզ պրագմատիզմ, որ ինքը պետքա փրկի տնտեսությունը Թուրքիայի, որը որ մանավանդ էս իր վերջի այս օլիմպիական մասշտաբի խոստումներից հետո, որ ինքը աշխատավարձեր բարձրացրեց մի գլուխ լիքը մարդկանց, ինֆլյացիան տվեց միլիոն դարձեց, այնքան բարձրացրեց, որովհետև կենտրոնական բանկի եղած փողերն է սկսեց ծախսել աշխատավարձերին, ինչա թե պոպուլիզմի վրա այդ մի քանի տոկոսը ստանա, ստացավ, բայց հիմա կարելու է պահի երկիրը։ Դրա համար հիմա ուշքուշքումից կարեմոտքից փող ստանալն է, էլ չեմ ասում են 100-150 միլիարդի մենակ ինքը երկրաշարժի վնասներ պիտի կարողանա մի ձև տակից դուրս գա Թուրքիայի տնտեսությունը ի վիճակի չի դառնալ։ Էլուր մնաց ինքը ինչ-որ արտաքին քաղաքական ամբիցիաներ էլ շարունակի, որ իր քաշով չի, հա, իր վրով չի ծավալապաշտությունը դդ ֆինանսները պահանջում։ Բաշխյան, հունիսի 12-ին նախատեսված արտաքին գործերի նախարարների հանդիպումը Վաշինգտոնում հետաձգվեց, թեպետ հայտարարվեց, որ նոր հանդիպում այդամենայնիվ լինելու է։ Կգնա Ալիևը այս անգամ Վաշինգտոն, թե լի պատրվակ գտնի հետաձգելու կամ չի գնա։ Գիտեք, այդ բաներ կա, որ չափեր կա, չափեր ունեն, էլի այդ խաղիկները, դեմարշները, ուղերձները չափեր ունեն։ Երբ որ չափը անցնում է, արդեն կարող է գլխին տան։ Հիմա այդ գլխին տալը ոնց կլինի։ Չափը ինքը արդեն 2 տարուց ավել անցնում է։ Ինչո՞ւ անցնում։ Դե հարցը մենք չենք դնում, այդ արևմուտքն է դնում այդ չափը։ Արևմուտքի դրած չափերը եթե անցներ, վաղուց մի բան արած կլինեն։ Ուրեմն այդ չափերը չի անցնում։ Եթե ինքը գնում է Վաշինգտոնում, համաձայնվում է, որ Արցախի հետ արևանացումի միջոցով պետք է հարցը լուծվի, որ նա չափը թե անցնելը։ Ինքը կարևոր համաձայնվում է։ Հիմա որ ձգձգում է դա, ատրվակներ է բռնում, այդ ոչ թե ինքը ասում է, որ ես հրաժարվում եմ իմ պայմանավորվածություններից, այլ ինքը միջանկյալ մանրմուն ինչ-որ բաներ է անում, կամ ասենք այդ կրակոցները բանի վրա, հա։ Հասկանում եք, մենք կարանք շատ ծանր տանենք այդպես բաները, բայց միջազգային մասշտաբով այն, որ մի անգամ կրակել է սահմանը, այն միշտ էլ կրակում է սահմանը, դա ես կարմից գից խախտել չէի, անկեղծ լինենք, հա, չափեր անցնելը դա չի։ Չափեր անցնելը այն է, որ ակնհայտ լինի արևմուտքին, որ դու գնում ես դեպի Ռուսաստան։ Չափեր անցնելը այն է, որ դու այն ինչ որ պայմանավորվել ես արևմտյան հարթակներում, գաս ասես հրաժարվում եմ, դրանց չեմ անելու։ Այդ դա է չափեր անցնելը։ Կամ չհամաձայնվել այդ առաջարկներին, դա էլ կլներ չափեր անցնել, բայց ինքը համաձայնվել է։ Համաձայնվել է, հերիք չի, շատ բաների տակ էլ արդեն պատրաստ է ստորագրել, չէ՞, արդեն այդ խաղը պայմանախաղության պայմանագիրը եւ այլն եւ այլ, որ Միացյալ Նահանգներում Արլինգտոնում ասացին, արդեն ահագին բանին համաձայնություններ ունենք, եւ մի քանի բան է մնացել։ Այդ շնորհակալ արդեն պատրաստ է նույնիսկ ստորագրի, դրանից ո՞նց է հետ կաննելը։ Այդ հետ կաննելը կլինի չափեր անցնել եւ կարմիր գծեր խախտելը։ Խաղության պայմանագրի մասին շատ էր խոսվում վերջին մեկ ամսվա ընթացքում, նույնիսկ ընդհուպ հայտարարում էր, որ հնարավոր է առաջիկայում նկատի ունեմ մոտակամի տարում կամ միջև տարեվերջ ստորագրվի, իրականանան այդ կանխատեսումները։ Ես կարծում եմ, որ մեծ է հավանականությունը, որովհետև ոնցորթե Միացյալ Նահանգները վճռական են բավականին, ես ոնց հասկանում եմ, Բայդենին էլ դա պետք է ընտրություններից առաջ, որովհետև կարևոր ձեռքբերում կլինի, ոչ միայն հայ համայնքի ջանել շահելու համար, այլ նաև միջազգային հեղինակության տեսակետից, ոնց որ ժամանակին Քեմ Դեվիդը եղավ Իսրայելի Եգիպտոսի միջև, ինքը ուզում է մի այդպիսի դարակազմի համաձայնության էլ հասնի, ես 30-40 տարվա, այլ չեմ ասում 100-ամյա կոնֆլիկտին, հա, դա իրոք մեծ հեղինակություն կարողանալու պիառնել իրանց ձեռքում, մամուլով բան լավ կարող ներկայացնի մատուցան հայերի համար, Հայաստանի համար էլ դա կարևոր, որովհետև մյուս տարի պատուանը կարող է փակվի ընտրությունները, թե Միացյալ Նահանգներում ընտրությունները արդեն բոլոր ուշադրությունը կենտրոնացած ալնելու արդեն ընդեղ իրենց մոտ, թե Եվրոպայում ընտրություններ են ունելու, այսինքն այդ ընտրական շրջանը հատուկ է նրանով, որ ինքը արտաքին քաղաքական դաշտից ուշադրությունը կենտրոնացնում ավելի ներքին, թե հասարակության, թե ռեկավարության։ Եվ մեր համար կարևոր պատուհան այս տարին, որ մենք հաջողացնենք այն պայմաններով, որը որ համաձայնեցրել ենք ըստեղության մեջ հաշվի արևմուտքի հետ, հա, հա, կարողանանք ստորագրենք դա եւ որոշակի երաշխիքներ ստանանք վերջապես, իսկ դրա մեջ լինելու է անպայման այդ շրջանակային համաձայնագրում, ոչ միայն Արցախի բնակության իրավունքների ամտանցության համար, եւ իհարկե այս շրջափակման դեմ զուգահեռ մենք պետք է որոշ քայլեր ձեռնարկենք
Այդ թվում միջազգային դատարան նորից կամ ավելի կարևոր մարդկային անվտանգության խորհուրդ այս հարցերը տանելու բարձրացնելու։ Բայց կտան օգուտ, փորձը ցույց տվեց, որ դրանք անօգուտ են այդ։ Չէ, անօգուտ չեն։ Մարդկային անվտանգության խորհրդում այդ հարցը բարձրացվելուց հետո շատ կարևոր դիսկորոշումներ հնչեցին եւ դա չէր կարող չհասնել, հա, եւ այսքան ժամանակ նաեւ դրանից հետո փաստացի շատ ապրանքներ եւ շատ մարդկանց տեղաշարժանալություն տվել էր Ադրբեջանը, նաեւ այդ ճնշումների արդյունքներ կարարել փակեց, չէ՞, եթե դա չլիներ։ Դե 3 փակեցին ընդհանրապես։ 3 փակեցին, դա եմ ասում, դրան հետևանքները պետք է մենք խրախուսենք, որ այդ հետևանքները օր առաջ գան, մենք պիտի օգնենք դրան, մենք չպիտի նստենք սպասենք, թե արևմուտքը մեր փոխարեն էլի մեր շահերը պիտի սկսի պաշտպանել, չէ՞, մենք պիտի ակտիվ լինենք։ Մեր արտաքին դիվանագիտությունը, PR-ը այն շուտ մեր մոտ ցավոք սրտի մեծ ուշադրություն դրան չի դարձվում։ Չգիտես ինչի մտածում են, դե եթե մենք ճիշտ ենք, ուրեմն ամբոլորը գիտեն, որ մենք ճիշտ ենք ու բոլորն էլ այդ ուղությամբ ինչ որ պետք է կանան, չէ՞, այնպես չի լինի։ Մենք պետք է ակտիվ աշխատենք այդ ուղությամբ, թե դիվանագիտությունը, թե ժողովրդական դիվանագիտությունը, խորհրդանական դիվանագիտությունը, բոլոր ուղությունները պետք է օր ու գիշեր չքնեն այդ հաղորդակցության մեջ լինեն միջազգային գործընկերների հետ։ Առիթ տվել Ադրբեջանը, հիմա օգտագործեք դա, մանավանդ ինքը ռուսական նավը փորձում մտնի, փորձում գնա այդ ուղության վրա, դա պետք է ցույց տա միջազգային գործընկերներին։ Եվ դրան զուգահեռ Հայաստան ինքը պետք է ավելի վճռական քայլեր անի դիրքավորվելու որպես արևմտյան դաշնակից այստեղ, որտեղ արևմուտքու ձեռքում է գտնվում այսօր Արցախի քննի լուսման բանալին, այլ ոչ թե ռուսների հակառակը, ռուսների ձեռքում գտնվում է Արցախի շահերը հաթաթ վաճառելու հնարավորությունը, որից պետք է մենք զրկենք իրենց Ադրբեջանի միջոցով, այսինքն արևմուտքի ճնշումը Ադրբեջանի վրա, պետք է արդեն Ադրբեջանին թույլ չտա, որ ինքը գնա ռուսների հետ գործարքների մեջ մտնի Արցախի դեմ ինչ-որ քայլեր անելու կամ Հայաստանի դեմ քայլեր անելու համար։ Դրա համար մենք պետք է արևմուտքին հետ ավելի հստակ դիրքավորվենք, դրա համար գործիքակազմը հազար ու մի անգամ բացատրել եմ, ասել եմ, պարտադիր չի հենց հիմա հապկից նույնիսկ դուրս գալուց առաջ լիքը ուրիշ բաներ կա։ Գոլոդոմորը ճանաչեք որպես ցեղասպանություն ուկրաինացիների, գնացեք Ղրիմի հարթակի մաս կազմեք, դարեք։ Հասկանում եք, մենք մեկը Ղրիմը չենք ճանաչել Ռուսաստանի մաս, մենք Ուկրաինայի տարածքային ամբողջականություն ճանաչում ենք։ Ինչն է մեզ խանգարում գնալ մտնել Ղրիմի հարթակ։ Հա, արևմտյան հետևանքները բան խոշության, եթե նման մենք դիտենք Ռուսաստանի ինչի կարող է։ Մեր пассиվության հետևանքները արդեն երևում են։ Մենք пассив ենք այդ ուղությամբ, արևմտյան ուղությամբ, դրա համար Ռուսաստանը հանգիստ մտածելու որ մեկ է, մենք իր գրպանում ենք, հանգիստ մեր շահերը վաճառում Ադրբեջանին, հատ-հատ քայլ առ քայլ տրորում է մեր սահմաններից սկսած մեր բնակության անվտանգությունը Արցախի բնակչության նկատմամբ։ Եթե տեսնում եք, որ ձեր լոյալությունը Ռուսաստանին ոչ մի բանով չի օգնում, հակառակը վնաս է տալի, խանգարում է, ուրեմն ավելի քաչ քայլեր արեք։ Տեսակ չէ, քաչ քայլեր արեցիք, եվրոպական դիտորդներ բերեցիք, այն ժամանակ էլ են շատերը ասում, «Վա, հեսա Ռուսաստանը նեցա ժողանալու, տենակ ինչ կանի մեզ»։ Ինչ արեց, ոչ մի բան չարեց հակառակը։ Ադրբեջանը արդեն չի դիմում Ռուսաստանին այդ սադրանքների բաների հետ համագործակցելու հարցում։ Շատ հարցերում, հա, տեղում համագործակցեցին, որտեղ այնտեղ չկային եվրոպական դիտորդներ, բայց այնտեղ որտեղ որ կան, արդեն ահագին զսպվել է, չէ՞։ Հա, ռուսները չեն ասել լավ զսպվի, հակառակը ռուսներին հիմա ձեռը տալիս, քանի եվրոպական դիտորդներն են, իրանք փորձում են ավելի հրահարեն Ադրբեջանին, որ արժե զրկեն եւ վարկաբեկեն եվրոպական դիտորդական առաքելությունը, չէ՞, բայց Ադրբեջանը գնում է, դրան չի գնում, որտեղ ինքը լավ գիտի ապագանում հետակապված իր իշխանությամբ։ Բան Խոշյան, Եվրամիությունը հայտարարեց, որ այդ դիտորդական առաքելության օպերատիվ կենտրոնները բացելու է մի քանի տեղ, 3 կետումը բացելու, դա ինչով է պայմանավորված արդյոք։ Դա պայմանավորված է ինքը մեսիջը, դա ամենակարևորը, դա մեսիջը, որտեղ այդպես բաներ կարելի առանց հայտարարելու անել, չէ՞, եթե ինքը չուզենար բան ասել դրանով, առանց հայտարարելու կամաց-կամաց կավելացներ ներքին պայմանավորվածության, առանց աղմուկի, առանց բան, բայց ինքը հենց ուղերձը հղում Ադրբեջանին, որ ես ավելացնում եմ իմ ներկայությունը, որտեղ ոնց որ թե լավ չես փահում քեզ, ոնց որ թե ավելի մեծ ներկայության կարիք կա, 1-2-3 վաղը միշտ կներեք էլի, բաց տեքստով Գերմանիայի ներկայացուցիչը գալիս է մեզ, ստեղ ասում է, մենք Եվրոպայի դռները բաց է Հայաստանի առջև, դեռ անցած հուլիսին, եւ ես դրա մասին մամուլում ասել եմ, ես տեղեկություն ունեմ ինսայդերական, որ դեռ միջև սեպտեմբերյան պատերազմը անցած տարվա գերմանական բարձրաստիճան ներկայացուցիչը, նախարարը կոնկրետ բաների, տնտեսական հարցերի զարգացման չեմ հիշում ոնց հաշվում, միտին էր ստեղ Հայաստանում էր, եւ ինքը բաց տեքստով առաջարկ արել Հայաստանի իշխանություններին, որ դիմեն Եվրամիության լիիրավ անդամության հարցով։ Դիմեն ուղղակի իրենց, դիմեն եւ իրենք սկսեն քննարկել այդ հարցը Վրաստանի, Մոլդովայի, Ուկրաինայի հետ հավասար, որտեղ մենք բոլոր չափանիշներով իրենցից առաջ ենք, եւ կոռուպցիայի դեմ պայքար, եւ ազատությունների, դեմոկրատիայի բոլոր հարցերով։ Եվ իրենք այդ նույնիսկ հապկի անդամ լինելը եւ ՀԱԿ-ի անդամ լինելը չի խանգարել, որ մեզ հուշեն այդպիսի առաջարկ անել։
Իշխանությունները ընդհանրապես չլսելու տեղ են դրել այդ առաջարկը։ Իսկ հիմա արդեն, որպեսզի փակ կուլիսների խոսակցություն չունի, եկան բաց տեքստով, հրապարակային միկրոֆոնի դեմ ասում են մեզ. Էլ դրանից ավելի ինչ են ուզում Հայաստանի իշխանությունները։ Մարդիկ ձեռքը մեկնում են մեզ աջակցելու։ Եթե էլի պետքա ձեռքը խփենք, ասենք, չէ, դուք գործ ունեք, մենք չենք ուզում հանդարտ մեր սիրելի Պուտինին բան անենք, ջղայնացնենք, ինքը ինչ գլխներից անի, մենք մեկը ասել ենք «Սպասիբո Վլադիմիր Վլադիմիրովիչ», ու արդյունքում ինչ ենք ստանալու։ Ստանալու ենք հերթական ռուս-ադրբեջանական օպերացիան մեր դեմ։ Իրանի ակտիվությունը կարծես նվազել է ինչ-որ պայմանավորված դա նախկինում բավական սուր հայտարարություններ էր անում կապված սահմանների հետ, այս անգամ ակտիվ չի։ Դիվանագիտությունը միայն սուր հայտարարություններով չի։ Նաև տեղեկություններ կան, որ կուլիսային բանակցություններ են վարում ռուսների հետ Իրանց։ Ռուսների հետ միշտ էլ վարում են, այս զենքը կամ մատակարարում են Ուկրաինա, ահագին հարվածի տակ իրանցին իրան գան, հիմա հաստատ հայերի դեմ նոր հարվածների տակ ընկնելու համար հայերի դեմ ռուսները չեն համագործակցի, հատկապես Մեղրի Միջանցքի հարցում մենք տեսանք նաև Էրդողանի հայտարարություն, չէ՞, որ ասաց, որ նույնիսկ Հայաստանը խնդիր չի ստեղծում, չնայած Հայաստանը ասել էր, որ ճանապարհները բացելու տեսակետից, այ ես չեմ էլ ուզում ոչ մի խնդիր ստեղծեմ խոսքը, ուրեմն վանի միջազգային ինքնիշխանության հարցն է, բայց Իրանը նույնիսկ ասում է ճանապարհի տրամադրմանն է դեմ, տեսեք ինչա բացահայտում Էրդողանը, այսինքն նշանակում նաև ճնշումներ է գործադրում, չէ՞, այդ ուղությամբ, որը որ մեզ շահեկան է մեծ հաշվով, որտեղ եթե կա այդպիսի խաղացող, որը դեմ է, որ մենք ճանապարհներ ընդհանրապես տրամադրենք, ուրեմն մենք այդ ճանապարհները ավելի թանկով կարանք տրամադրենք, կոպիտ ասած, ավելի մեծ զիջումներ պոկելով, իսկ ես ասել եմ ամենակարևոր զիջումը, որ մենք պետք է պոկենք, որն է, այնա, որ եթե Մեղրիում երկարկից ենք մենք թույլ տալիս սարքել կամ ինքներս ենք սարքում առավել եւս, մենք միջև այդ պետքա Թուրքիայի համաձայնությունն ունենք ստորագրված, որ ինքը ղարս իգդիս սադարակը չի կառուցելու երկարգիցը, հասկանում ենք, չէ, ինչ վտանգա դրանում մեզ, հիմա մենք Մեղրին թույլ ենք տալիս, որ չինական բեռները կոպիտ ասած դեպի Եվրոպա գնան, Մեղրիով մտնեն Նախիջևան, հետո մտնեն Երևան, մտնեն միջև Գյումրի հասնեն, Գյումրի ղարսով գնան Թուրքիա, արդեն գնան ինչ Եվրոպա։ Այդ ամբողջ շղթան ճանապարհի, որը լոգիստիկ նաև շղթա է, ենթակառույցներ են այնտեղ զարգանալու, հասկանում եք, այդ բոլորը մեր տարածքով անցնելու, ինչ ասած, որ բավականին մեծ մաքսային վճարներ են մեզ անելու, այդ քան երկար անցնելու, ոչ թե ընդհանուր, այն կարճ 40 կիլոմետր։ Հիմա թուրքերը չեն ձենանում այդ կարս իգդիր սադարակ երկաթգծի մասին, այսինքն Նախիջևան, հա, որ սպասում են, որ մենք համաձայնվենք առանց դրա հետ պայմանավորվելու Մեղրի ճանապարհներին եւ երկաթգծը բացենք, թեկուզ մեր մաքսային վերահսկողությամբ, դրա մասին խոսք չկա։ Հա, ասենք էլի մեր ինքնիշխանությունը ապահովեցինք մենք, մաքսը ստացանք այն 2 կոպեկ փող այդ 40 կիլոմետրի համար, հա, տարանցման համար գումար է, եւ մաքսերն էլ, եթե տարանցիկ ասկի մաքսերի հարցը չի առաջանում այդ առնապես, հա, հետո եկավ, մտավ Նախիջևան, հետո մենք մի տարու հետո աչքերս բացում ենք, տեսնում ենք Թուրքիան այնտեղ կառուցել է զուգահեռ ճանապարհ, այսինքն մեծ շրջափակման մեջ է գցել հերթական անգամ, եւ այդ այդ բոլոր հոսքերը տրանսպորտային բեռնափոխադրումների եւ ուղևորա փոխադրումների Հայաստանով չեն անցնում, էլի գնում են Նախիջևանից ուղիղ Թուրքիա։ Մենք համաձայն ենք, նրան պատրաստ ենք, բայց մենք այս ժամանակ չենք կարողանալու այլ Մեղրին փակենք, արդեն ստորագրված պայմանագրերը բանուցով բաց երկաթգիծ առնելու։ Թուրքիան ինչու պետք է շահագրգռված չլինի Հայաստանի շրջանցող երկաթգիծը կառուցելու առումով։ Միջև հիմա իրենք ուզում են պոկեն մեր համաձայնությունը, որ ՖՍԲ-ի վերահսկողությունը լիակատար չէ այնտեղ այդ ճանապարհի վրա։ Ոնց որ թե Հայաստանի իշխանությունը դիմադրեցին, չհամաձայնվեցին դրան։ Իրանց հույսումից կային ինչեր են, որ մի 2 կոպեկ այդ փողը Հայաստանի չհասնի։ Այն էլ որ ուրիշ բեռներ ուզենան տեղով տեղափոխեն, ոչ մի չկարանա ասի հոփ, որ չես կարա տեղափոխես, որտեղ ես Եվրամիության եւ Արևմուտքի սանկցիաները ահով եմ Ռուսաստանի դեմ, եւ այդ բեռները թույլ չեն տալու իմ տարածքով անցնել, որտեղ ես այս սանկցիաները տակ կգնեմ։ Այն ինչ որ հիմա անում են շատ այլ բեռների մասով, Հայաստանով մտնողները բավականին խստացրել են մաքսային վերահսկողությունը, որ սանկցիաների տակ չգնեն։ Նույնը Մեղրիում էր լինելու։ Իսկ ալտերնատիվ ճանապարհը ո՞րն է իրաց։ Նույն Ռուսաստանի, հա, Իրանով։ Իրանը թուրքական բանին դեմ է, պատոկներին, հա, հոսքերին, Թուրքիայով դեպի Թուրքիա գնացող հոսքերին, ասում է հյուսիս հարավ։ Իրան, Հայաստան, Վրաստան, Սևծով։ Վրաստանը մնաց, չէ, երկարգից կա, ինչ-ի՞ց Վրաստան կա, ինչն է պետք էս երկարգից, չէ՞։ Պարզ տրամաբանական հարց առաջանում։ Մեծ կարևորության միշտ ասել եմ դրա մասին, Վրաստան արևմուտքի ազդեցություն տակ է, այնտեղով էլ չեն կարող այնպիսի բեռներ անցկացնել, որը որ արևմուտքը իրաց թույլ չի տալու։ Վրացիներն էլ ուրեմն թույլ չեն տալու։ Դրա համար մնում է ամենաթույլ օղակը Հայաստանն է, որի վրա ռուսաների միջոցով հույս ունեն ազդեն, այդ միջանցքի տրամաբանությամբ դա ստանան, անվերահսկելի բեռները ոնց ուզենան տեղափոխեն,
Իսկ որպեսզի Հայաստանը նաև տնտեսապես դրանից չօգտվի, հետո էլ Նախիջևանից ուղիղ երկարկից դեպի Կարս շրջանցողի դերով Հայաստանը շրջանցող երկարկից պետք է կառուցեն։ Դա է պլանը, որին մենք պետք է դիմադրենք եւ դրա համար կանխարգելիչ նախորդ պետք է ասենք, որ միջև Թուրքիան կկարողանա դիմադրել։ Չկարողանա, պետք է չտանք այդ մեղրի երկարկիցի հարցը ուրեմն։ Հա, թող բան ուրիշ ճանապարհներ լինի, սովորական ճանապարհներ, էլի չեմ ասում հրաժարվեն Հայաստանը, դա ռիսկային է հրաժարվի ճանապարհների ապաշրջափակումից, բայց երկարկիցի կառուցման հարցում շատ տրամաբանական պահանջ է, որտեւ խնդիրը որն է, պայմանավորվում է, որ ապաշրջափակվի, չէ՞։ Եթե մենք այդ մասով ապաշրջափակում ենք, մեզ Թուրքիան շրջափակում է զուգահեռ ճանապարհ բացել, ուրեմն կետերի խախտում է պայմանագրին։ Ուրեմն թող ինքը երաշխավորի, որ ինքն էլ մեզ է ապաշրջափակելու եւ Գյումրի հարցը պետք է գործադրվի այլ ոչ թե զուգահեռ կառուցվի, հրաժարվի զուգահեռ կառուցելուց, որտեղ ինչքան էլ թանկ լինի, ինչքան էլ Թուրքիան ծանր վիճակում լինի հիմա, այդ 1-1.5 միլիարդ դոլարը կարելու են ճարեն, հենց Ալիևին ան կնվիրի, ուղղակի նվեր կտասկի վարկել չի տա։ Թուրքիան մենակ թե շրջանցող Հայաստանը շրջանցող ճանապարհն, որ Հայաստանը չօգտվի։ Իսկ ընդ 100 միլիոնավոր դոլարների օգուտ կարաստան այդ լոգիստիկ ցանցերի զարգացումից Հայաստանը չինական բերների մասով։ Ել չեմ խոսում հնդկական բերների մասով, եթե երկարկեցի հարցը լուծվում է եւ Իրանից նաեւ ջուլֆայով են գալիս այդ բերները, պարզապես ծեր չի տա, որ գնահատել էլի Թուրքիա։ Եթե մենք մեղրին տալիս ենք, որ չինական բերները մեղրիով անցնեն Եվրոպա, ուրեմն ջուլֆան են, պետք է գործի նաև Երևան դեպի տարանցիկ, այսինքն իրանական երկարգծով մտնեն Նախիջևան, բայց հետո էլի կան Հայաստան, Վարշավ, Թուրքիա գնան։ Կամ ավելի լավ, միջև Վրաստան գնան, Վրաստանից արդեն Պուտինը վանդեցից։ Բոլոր ուղիները գործելու են, բայց Հայաստանը պետք է անցնի դրանք։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ սարվա թեման էր, իմ հյուրը ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուշուդյանն էր, կհանդիպենք առայժմ։